Eu penso para os outros iam tratar para a catuíça na guerra, se não me dite que me tivesse chateado agora. Meu reino teria um net safe, a esta nível de chapéu de Nicole Pashinyan e ver esta ni. Recavari e Vaderbejan e recavari e mas na catuíça em parte do Patasran, drag jornal e fail. Tarbes nerga e tzutzic neri, mi chef. Որի ընթացքում Ադրբեջանի նախագահը շեշտեց նաև հետևյալը, որ իրենց համար շատ կարևոր է, որ Լեռնային Ղարաբաղից հեռանա Ռուբեն Վարդանյանը, ով բնականաբար Լեռնային Ղարաբաղում է գտնվում ոչ թե իր ցանկությամբ, այլ քաղաքական ինչ-որ գործողություններին։ Ռուբեն Վարդանյանը հանդիսանում է միլիարդատեր ռուսաստանաբնակ և վերջին շրջանում ինքը մուտք է գործել քաղաքականություն, Հայաստանի Հանրապետությունում չստացվեց, Լեռնային Ղարաբաղում ստացվեց և այն էլ ստացվեց այնպես, որ ինքը Լեռնային Ղարաբաղում զբաղեցրեց քաղաքական կարևորագույն պաշտոն, կարելի ասել Արայիկ Հարությունյանից հետո Ռուբեն Վարդանյանն է Լեռնային Ղարաբաղում։ Թե ինչի ադրբեջանական իշխանությունը այդքան մեծ հետաքրություն տածում Ռուբեն Վարդանյանի Լեռնային Ղարաբաղում գտնվելուն և ինչից են իրենք վախեցած կամ անհանգստանում, հայտնի չէ, չնայած նրան, որ Ռուբեն Վարդանյանը նաև կապվում է Ռուսաստանի Դաշնության հետ, Ռուբեն Վարդանյանին ասոցացնում են Ռուսաստանի իշխանությունների հետ, որ ռուսական իշխանությունները իրենց մարդն են դրել Լեռնային Ղարաբաղում։ Նաև իհարկե կան երկրորդական կարծիքներ, Ռուբեն Վարդանյանը հայտնի գործարար է և հաջողակ գործարարը և նաև խելացի անձնավորություն է ու բավականին շատ մարդասիրական գործողություններ է իրականացրել, որոնք եղել են համաշխարային մակարդակի, և այս ամեն ինչը նաև նպաստում է նրան, որ Ռուբեն Վարդանյանին վստահում է Լեռնային Ղարաբաղի իշխանությունը և ժողովուրդը։ Ալիևը նյութայնացավ, որ լրագրողները նրան հարց ուղեցին շեշտելով Լեռնային Ղարաբաղ տերմինը, որը Ալիևին նյարդայնացրեց և Ալիևը միանգամից ասեց հետևյալը, որ դա ռուսական տերմին է և ինքը կխնդրի, որ այլևս դա չօգտագործել, որովհետև դա Ադրբեջանի ժողովրդի տարածքային ամբողջականության նվիրավորում և կասկածի տակ դնում դրա գոյությունը, որին ի պատասխան Փաշինյանը շեշտեց հետևյալը, որ նման բան չկա, Լեռնային Ղարաբաղ լինելու է և Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը, հենց դրա ապացույցն է, որ կա Լեռնային Ղարաբաղ։ Չնայած նրան, որ Ալիևը ամեն ինչ անում է, որպեսզի Լեռնային Ղարաբաղում չլինի հայ բնակչություն և հետևաբար նաև չի լինի որևէ պրոբլեմ Լեռնային Ղարաբաղ տերմինը վերացնելու համար և այլևս դա կլինի Ադրբեջանի տարածք, այլ ոչ թե Ղարաբաղ, Ադրբեջան անջատված ինչ-որ տարածքներ, Ալիևը անում է հնարավոր ամեն ինչ Լեռնային Ղարաբաղում հայերին ցույց տալու համար, որ Լեռնային Ղարաբաղում կյանք չկա, թողեք գնացեք այստեղից։ Եվրոպացի դիտորդները ժամանել Հայաստանի Հանրապետություն, որոնք նաև այցելել են Սյունիք, իրենց աչքերով են տեսել, որ Լեռնային Ղարաբաղ Հայաստանի Հանրապետությանը կապող միակ ճանապարհը փակված է գտնվում և իրենց արձանագրումն են արել այդ ամեն ինչի վերաբերյալ ու Լեռնային Ղարաբաղից հեռացել են։ Շուտով իհարկե կլինի հայտարարություն այդ ամեն ինչի մասին, Էմանուել Մակրոնը մեկ օր առաջ հայտարարեց, որ Ֆրանսիան շարունակում է լինել Հայաստանի Հանրապետության կողքին և մասնավորապես ասեց հետևյալը, որ անձամբ ինքը լինելու է իր ընկերոջ Փաշինյանի կողքին և բարեկամ հայ ժողովրդի կողքին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև էր շատ կարևոր է։ Գերմանիայի խոշորագույն քաղաքներից մեկում Մյունխենում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի միջև հանդիպում։ Հանդիպմանը մասնակցում էին տվյալ երկրների արտգործ նախարարներ և այլ պաշտոնյաներ և հանդիպումը վարում էր ԱՄՆ գլխավոր քարտուղարը։ Հանդիպման ընթացքում իհարկե քննարկվեց նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, և միանգամից պետք է տեղեկացնենք հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման իրավիճակը հետևյալ քննարկումն է ունեցել։ Համենայն դեպս ադրբեջանական կողմը այս խնդիրներն է առաջ քաշել և ցանկանում է հարցի կարգավորումը հետևյալ կերպ, իրենք պնդում են, որ
պետք է իհարկե բացվի Հայաստանի այդ անցակետը, երեք անցակետի մասն է խոսքը, եւ նաեւ այդ անցակետերը պետք է տեղադրվեն Զանգեզուրի միջանցքում, այսինքն իրենք մտածում են, որ Հայաստանը Ադրբեջանին կտրամադրի միջանցք, որը կկապի Ադրբեջանը Նախիջևանի հետ, եւ իրենք կարծում են, որ Ստեփանակերտից դեպի Հայաստանի Հանրապետության սաղման ճանապարհին պետք է նաեւ տեղադրվի երկու անցակետ, մեկը Հայաստանում, մեկը Լեռնային Ղարաբաղում, որպիսի վերահսկողություն նաև սահմանեն ադրբեջանցիները։ Միջանցք միջանցքի դիմաց սա է Ադրբեջանի հստակ պայմանները, և որևէ բնապահպանական նպատակներ չեն կրում ադրբեջանցների կողմից ճանապարհի փակելը, դրանք ուղղակի շանտաժ են և մարդկանց պահում են անմարդկային փակված պայմաններում միայն քաղաքական նպատակների համար, և Հայաստանի Հանրապետությանը դրդում են ինչ-որ տեղ նաև չմտածված հակապետական գործողությունների, այսինքն տալ Ադրբեջանի միջանցք։ Հայաստանի Հանրապետությունը բանակցելու համար նպաստալից պայմաններ չունի, որովհետև թշնամին ճնշումների է ենթարկում, և դա կարող է ազդել բանակցությունների բովանդակության վրա, և Հայաստանը կարող է տուժող դուրս գալ այդ բանակցությունների արդյունքներում։ Մենք միանշանակ վստահում ենք նաև ամերիկյան և եվրոպական կողմերին, որովհետև մինչև այսօր նրանց հետ կայացած բոլոր բանակցություններում հստակեցվել է շատ կարևոր նախապայմաններ, ինչը չենք տեսել ռուսական կողմի մասնակցությամբ։ Մենք տեսել ենք եվրոպացների կողմից իրականությանը պարզ նայելու այդ ճշտապահությունը, ինչը որ չենք տեսել ռուսական կողմից, և վստահաբար կարող ենք ասել, որ Ամերիկայի հետ բոլոր բանակցություններում և նաև այս բանակցություններում ռեալ շանս կա բանակցությունները ավարտել իսկական խաղաղությամբ։ Իհարկե, այստեղ նաև պետք է մի կողմ դնել սկզբունքները. Ադրբեջանը չպետք է ստանա միջանցք Հայաստանի Հանրապետության մեջով, որովհետև դա Հայաստանի ինքնիշխանությանը մեծ վտանգ կարող է սպառնալ, Ադրբեջանը կարող է ստանալ ճանապարհ, և շատ հնարավոր է Ադրբեջանը ստանա տվյալ ճանապարհը, բայց իրենք Բաքվում հայտարարեն, որ դա իրենց հաղթանակն էր, իրենք ստացել են միջանցքը։ Մենք ասում ենք ճանապարհ, Ադրբեջանի ղեկավարը ասում է միջանցք, բայց դա իրականում մեկ բան է, որին տարբեր կողմեր տարբեր կերպ են անվանում և տարբեր ձև են ներկայացնում իրենց ժողովուրդներին։